Ջութակներ արվարձանի համար։ Առավոտը կսվում է պատերին, բարձանում տանիքները, հետո ելնում օդ, տարածվում երկնքում, կախելով ներքև իր ճառագայթների բեկ-բեկուն ցողունները, որոնք միասին պահում են իրենց վրա ծաղիկն առավոտվա։ Ահա իմ մանկության փողոցն ու բակը հին, ահա իմ հին տունը, որի պատուհանից բացվում էր և փակվում կենտրոնը տիեզերքի, չափից դուրս ցածիջած աստղերի փայլով, տաք ու հավատարիմ փոշու մեջ աճեցնելով անդրջերհեղեղյան քարերի արանքում մեծացող միջատներ, անձրևից թրջված թափառական շներ, տանիքից տանիք թափառող կատուններ, փոքրիկ թռչների հսկա ստվերներ, էլեկտրասյուներ, երեխաների աչքերի միջով դեպի երկինք սլացող և անհետացող։ Ահա իմ մանկության փողոցն ու բակը հին, իմ կյանքի գաղտնիքը սրտից մեջ բացված, միակ ականատեսն իմ պատմությունների, իմ բոլոր քայլերի դատավորն անողոք, ճիշտ և անարդար, հուշկու ինչպես բախտ, ինչպես վերջին ժպիտ, անխախտ գոյության, հավերժ բնակավայր, մարդկային ամբողջության։ Տարածության կարոտը ինձ դուրս է հանում տանիքից, զբոսայգուց, հրապարակից, իմ հետև փայլում են ճառագայթները բարձրացող արևի, որ իշխում են նաև մի այլ թաղամասի շենքերի վրա անտարբերու շոգ։ Ես բարձրացնում եմ ստվերներն առավոտվա, ուր ծանոթ տաների պատկերներն են լողում, իրենց լուր հայացքով զննելով ինձ։ Ես անցնում եմ նրանց վերջին հմայքի միջով, անցյալի թելերի սպռնած, արթնացնում արվարձանի հին ու նոր արքաներին, շարժում ժամանակի կարթը նրա կոկորտում, լսում ճռինչը նրա բացվող փակվող դռների, խոսակցությունը հոր մոր և որդու, որսում արձագանքները ոտնաձայների, փայտե աստիճանների վրա դանդաղու կասկածամիտ։ Ո հուղարկավորություն հսկա ժամանակի, դու անցյալի միջից նայում ես իբրև մի աճյուն, մի ստվեր, քեզ պետք են ջութակներ, երկնային երաժիշտներ, նոր ծնվող բառեր, պահելու ձևերը, քո բացվող առավոտի, քո անձրևների, քո խիզախության, հեզության և փոշու, քո խեղճ աղքատության, թաղման և հուշի, քո կատուների և թռչուների, քո ոտաբոբիկ երեխաների, քո միհարկանի փոքրիկ տների, ուր ապրում էին վաղ ծերացած մարդիկ խիստ ու չոր դեմքով, ուր ես դու իմ մանկության անշուք բնակավայր, իմ առաջին ճիչ, առաջին արև, առաջին անձրև, ուր ես դու իմ սիրո ֆանտաստիկ թռչուն։ Հիսուս Քրիստոս, ասում էր մայրս, երբ ինձ լողացնում էր կլոր դաշտի մեջ, Հիսուս Քրիստոս, կրկնում են բոլոր ապրած օրերս, և նրանց արձագանքը տարածվում է գալիս, հասնում մինչև ինձ, տանում ինձ իր հետ, դրսում խոսում էր ամռան շոգ օրը, երեխայի միակ ուրախությունը, ձմռանը մայրս վառում էր վառարանը ցուրտ առավոտյան, իսկ ամռանը ամեն օր լողացնում էր ինձ արևի տաք ջրով, հողի տանիքներ, ուր խոտ էր աճում, և կատուների գիշերային արշավ տանիքից տանիք, և պատմություններ, ուր իշխում էր ոգին դիմադրության։ Անվերջ է քո ուղին, դու չունես ոչ մի ավարտ, քանզի պոեզիան սկզբի հայտնությունն է հետագա բոլոր օրերի շարքի մեջ, մանկության անվերջություն և հարատևում, ուր բնակվում են աստվածները հին և լույս տալիս մեզ անհայտ ակունքներից։ Եթե աշխարհի ջութակները բոլոր հավաքվեն միասին, դարձյալ չեն կարող մոտենալ քո հոգու առաջին տարին, քո վառ երազների և արագ փախչող առավոտների բաց զարբասներին, որ տանում են մեզ դեպի հանդիպումը այլ աշխարհների, դեպի տուն, մանկություն, դեպի լրությունը արտասվող ջութակների։ Այսպես խոսելով քո մանկության մասին, դու մոտենում ես քո մոր աղոթքներին, արևի ջրին կլոր տաշտի մեջ և պոեզիայի ներքին օրենքներին, որոնք գործում են կյանքի աներևույթ կառուցվածքի մեջ, հինը նոր է դառնում, իսկ նորը ահա քո կյանքն է, մարմինը, քո միտքը և քո գործողությունը, պարզված քո շուրջը աղմկող քաղաքին և քո ապրելու ակնհայտ ծգտումներին։ Ռիթմը պետք է փոխել, մոտենալ քաղաքի շնչառությանը, ձև տալ հիշողության թևարձակումներին, հանգիստ բարերի մեջ, ցավ հանգստի մեջ, անցյալ, որ հորդում է քո ապրած տարիներից և քո ռիթմի մեջ կերպարանափոխվում։ Հին աստվածները այսպես դարձել են քամի, օվկիանոս, կրակ, հող, թռչուն, որպեսզի նրանք վերադառնան իրենց նախկին ձևերին, պետք է նրանց համար նոր ուղի գտնես, նոր խոսք ու նոր ռիթմ։
Մանկության բնակավայր, հին փոքրիկ տներ, կառուցված հենց այնպես, թեքված սիրահարուստի, ինչպես սիրահարներ, որտեղ է գնդակը, ով կոտրեց ապակին, ինչ արժե պաղպաղակը, ով կգա լողանալու, որտեղ ես իմ սիրո, ֆանտաստիկ, թռչուն, ես անցնում եմ այսպես կամուրջից կամուրջ, փնտրում բարերը, ռիթմերը, իրերը, որ ապրում են իրենց գաղտնի կապի մեջ, հին աստվածների մշտընջենական կերպարանափոխում. Ես նրանց բեկորները մոտեցնում իրար, սարքում եմ մի կառույց, որ նման է քեզ, քո հին տներին, քո անցած պատկերներին, քո աղոտ լապտերներին, սարքում եմ մի կառույց, սարքում եմ, բայց հետո չգիտեմ ինչ անել.